Ավելի ծեր, քան մեր գյուղին երեց փոխը, սակայն անորպես ակնոց չէր գործածեր Չալոն։ Երկու լայն տերևներու նման ականջները կախ էին, պոչը թույլ, այլևս կռնակին վրա կծկելու անկարող։ Ծանր ու միշտ վար ինկած կոպերը աչքերուն մելամաղձոտ երևույթ մկուտային, դեմքը խորհրդավոր էր մանավանդ, երբ ճամփուն վրա միայնակ դունչը լուսնկային տնկած լուսնկան կհոտ-վտար։ Մեր գյուղի լուսնկանալ բոլոր գյուղի լուսնկաներուն պես եկեղեցին գմբեթեն չէր հեռանար, շատ անգամ անոր վրա կիհնար, հոն կհանգչեր։ Չալոյին դունչը հյուսիս երկարող մագնիսիմը պես այն կողմն էր միշտ, կկաղկանձեր ու կոռնար պղինձի պես արձագանքվող քարայրներու ձայնով։ Չալո, ոս չալո։ Կարթննային ձայն կուտային դրացիները։ Եվ Չալոն լրացնելու համար մութին մեջ կոշի կուժի կտորներ վար կնետեին, գեշ նշաներ։ Չալոն կստապեր, կճանչնար անոս ձայնը, ցվիկին մոտ շապիկը վրան մերկ սրունքը քերող ուստազակարներ։ Հեյ չալո, օրմալես սուրբիկին մեռնելու խաբարը չտաս։ Կկատակեր ուստան քնեն թափթփած աչքերու խնդուքով։ Ծեր իր կյանքին վրա դողդողացող որփևայրի սուրբիկը կլսեր։ Փոքրիկ պատուհանեն կախված դեղին սեխիմը պես դեմքը երերցնելով կհայոյեր, կտրտրար, մութին մեջ կանիծեր անվերջ։ Ուստա Զաքարին հաճույքնալ այդ էր։ Շատ անգամ մեռել չկար, սակայն ով հասկացած էր Չալոյին եւ լուսնկային գախնիքը կախարդական, այնքան կախարդական, որքան գմբեթին եւ լուսնկային մտերմությունն էր Չալոյի համար։ Չալոն կլռեր, կսիրեր իր մտերիմ ձայները լսել իր մինակութենեն չսարսափելու համար։ Ոտքերուն վրա կելլեր, պոչը կերերցներ, հետո երբ ուստան հեռանար ցվիկեն, Չալոն փոշիներուն վրա կերկնար, լեզուն ներս կառներ ու դունչը երկու խաչաձև ոտքերուն վրա երկնցուցած կքնանար անհանգիստ, ընդհատ կաղկանձումով։ Լռության մեջ Չալոն քանի անգամ գլուխը վեր կառներ։ Ոչինչ, թերևս ցվիկեն կատումն էր, որ անցավ, եւ կամ փողոցին հսկա սայլն էր, որ մեծ շունչ մառավ։ Սա սայլերը որքան ծույլ ու խորուն կքնանան։ Չեն արթննար, մինչև որ մարդիկ չգան, չրմշտկեն, ականջներ չանցնեն, եզները չլծեն, այնատեն միայն կարթննան ու կսկսին դեպի դաշտ քնաթաթախ լալկան ճղրտուկմը, կմտածեր Չալոն։ Լուսադեմին խորուն կանդունդեն եկող ոտնաձայնը կարթննար միշտ։ Չալոն կճանչնար այդ ոտնաձայնը։ Կելլեր, կռնակին փոշիները կթոթվրտեր, բերանը լայն բացած կհորանջեր ու կքալեր այն ուղությամբ, ուրկե ժամկոչը պիտի գար։ Չալոն պոչին վրա քսվելով կմոտենար անոր։ Խնկահոտ փեշերը կհոտվտար այնպես, ինչպես բորոտներ Հիսուսի փեշերուն պիտի քսվեին, ջերմերանդ ու երկյուղածորեն, որովհետև Չալոյին համար բովանդակ տիեզերքին մեջ չկար այնքան ամենակարող մեկը, որքան ժամկոչն էր։ Արևը անոր ոտնաձայնեն կարթննար ու աստղերը մեկիկ կպահվեին, լուսնկան կտժգուներ, թիթեղի գույն կառներ, երբ ժամկոչը դուրս ելլեր տունեն։ Անոր ոտնաձայնեն պատերուն ստվերները տենդե բռնված կդողդողային, արդյոք ժամկոչին հրամանողը չէր, որ լուսնկան գիշերները գմբեթեն չէր հեռանար։ Ժամկոչը եթե ուզե, նույնիսկ մսավաճառ գյուրեղի բոլոր միսերը վար կառնե ու շուներուն կբաշխե։ Ժամկոչի զորությունը մեծ էր Չալոյի համար։ Իրավալ, ժամկոչի ոտնաձայնեն արևը կարթննար, աքաղաղներն անոր անցքը կշեփորեին, ստվերները տան սողնոցներեն ներս անկյունները կսողոսկեին, գյուղին մեջ կսկսեր Երուսաղեմը, գոթանենց տան մշակները եզները դուրս կհանեին, խոպերը կհնչեցնեին, ակամա քարերուն զարնելով եզներու վզին սամիները կկապեին ու քոթոտ մեկ ականջի ներսի մասը դուրս շրջված իշումը վրա կբառնային սերմնցուց հորենը։ Չալոն հոներ, իր ետևի երկու ոտքերուն վրա պպզած արագ իր թավ պոչը գետին կզարներ,
նշան իր բարի ու անսահման ուրախության։ Որքան կարոցեր էր մարդիկ, ու ձիերում հետաղային խրխինջներում ու աքաղաղներու սուր կանչերում ու մշակներու աշխատանքին հետ Չալոնալ մերթ իր բամբ ձայնը կձգեր, գոհ եւ խնդումներես։ Չալոն իր ծանր պոչը գետին քսելով վիզը կախ մինչև խաչաղբյուր ճամփու կդներ մշակները ու կվերադառնար հոն ու շուկայի քոթոչուները վաղուց դիրք գրաված անհամբեր կսպասեին մսավաճառ գյուրեղին։ Գյուրեղ կուշանար, շուներեն շատերն իրենց վրա կտվտելով զբաղած էին, մեկը իր վերքը կլիզեր, ուրիշը երեք ոտքերու վրա կաղալեն դեռնոր կուգար, մեկ էլ քարերուն վրա չորցած արյունը կլիզեր, տկլոր ու քոսոտ շուներ, մազերնին թափած։ Այդ բոլորին մեջ այն լուրջը Չալոն էր, մտածկոտ դիմագծով, պատկառելի, ինչպես դատավորը։ Յուրեղ կուգար իր ատենին, սակայն շուներուն այնպես կթվեր, թե անմիշտ կուշանար։ Հողոցի անկյունեն կտեսնվեր գյուրեղ, յուղոտ կողքով մայր տոմարը անութին տակ, այս անգամ այծիմը հետ կքաշքշվեր։ Գյուրեղի ամեն մեկ շարժումին կհետևեին շուները, անհանգիստ, սլվելու կաչքերով, երբ անպատահաբար իրենց մոտենալու լար, բոլորն ալ իրարու վրա կինային, ճամփակուտային։ Անոր տրամադրությունը հասկանալը շուներու համար շատ դժվար եւ իմաստուն աշխատանք էր։ Ինչ ուժ, գյուրեղ մատի փոքրիկ շարժումով մը կբանար դուրը։ Շուները անոր ուժեն, անոր դիվային կերպարանքեն կսարսափեին, որովհետև շատերը անոր հարվածներեն հաշմանդամ դարձեր էին։ Շուներուն այնպես կթվեր, թե գյուրեղի դեմքին բոլոր զգայարանները իրենց տեղերեն խախտած էին։ Այդ երևույթը կուտային մասնավորապես անոր թավ հոնքերուն տակ ապաստանող շիլ աչքերը։ Խոշոր քիթը կարծես ճակատին մեջտեղեն կախված էր, ակռաները սխալ շարված էին, ականջները վեր-վար փակցված, անոնց այնպես կթվեր, թե այդ զգայարանքները բոլորը մեկ կշարժեին, երբ կբարկանար եւ կամ մսին գինը կպորար։ Չալոն մանավանդ աչքերը չէր հեռացներ գյուրեղին եղջյուրաձև պեխերուն քովիային խոշոր խալեն, որ պիծակի գույն պիծակի ձև ուներ, սակայն քթին քովեն չէր հեռանար։ Գյուրեղ դանակով լեցուն կաշիը գոտին կկապեր, արյունոտ կապույտ շապիկը կհակներ ու դուրս կելլեր։ Հոն այծին շուրջը կհավաքվեին գեղին կոշկարն ու արոշ, մատ շինով ուստազաքարը, կանուղ կուգար նաև երեցփոխը, իր ճաշին համար լավ երշիկծումը ապահովելու։ Լավ մսացու է, կգովեր երեցփոխը։ Չալոյին կարծիքն ալ այդ էր։ Իսկ այծը կորոճարարակ, մկրատի նման իր կզակները շարժելով, ուներ փոքրիկ մորուքմը, որ կշարժեր կզակին հետ արագ-արագ, անոր աչքերը կապտորակ քարերուն ու կանաչ մամուրներուն վրայեն սահող արվակի գույնն ունեին, անմեղ սիրուն այծմը, որ թերևս 3 բլուրին վրա փունջմը խոտ բերանին կապույտ ճանճիմը բզյունին կունկնդրեր։ Այժմ անգիտակ իր վախճանին կորոճար, հաճախակի կճղակները գետին կզարներ, աղտոտ ճանճերը քշելու համար, նույնիսկ եղջյուր կբռներ իրեն շատ մոտեցող աղտոտ շուներուն։ Գյուրեղ անգամ մնալ իր դանակը երկաթին կքսեր ու այծին կոտոշներեն կգաքեր կապը։ Հետո դանակը կխացներ։ Մեջ կդերի մպես այծին վրա կծռեր, կբռներ անոր երկու ոտքերն ու թփ գետին կձգեր։ Այծը կաղաչեր, օտարոտի ու լալկան մայունով, ցորյաններուն վրա բոլորակ դարձող փոքրիկ փոթորիկ մը կլար, կցնցվեր, կթպրտար, այդքան միայն։ Արյունը միայն շուներուն վրա կցայտեր։ Շուները ավելի կմոտենային, կխռային, արյունը լակելու համար զիրար կհրմշտկեին։ Այդ շուներուն մեջ առաջնությունը Չալոյինն էր, շատ հեւ ուրիշ խոշոր շանմը հետ դեմի կսկսեր շատ կարճ գզվտուկմը, որ կվերջանար իր հաղթությունով, խոսոտներուն մեջ են հանկարծ կպատժեր փոքրիկ, աներես շնիկմը, որ ճչալով անկյունը կքաշվեր։ Շուները կվախնային Չալոյեն, թեև տարիքոտ, սակայն վարպետ կռվող մներ։ Մատխար շարևը ճարպոտ մսի գույնով, ինչպես կնկատեր Չալոն, ցվիկներեն վար կկախվեր,
ու հետս հետե վարկ ու գար, կճերմկնար, կհասներ մինչև այծի փոստին, որում վրա գյուրեղ փոքրիկ կացինով այծի ոսկորները կոտրած ու ջարդած էր միսը, որ ներկված էր կարմիր ու ճերմակ գեղեցիկ գույներով։ Գյուրեղ մսի կտորները կերերուն վրա կշարեր։ Այդ կերերը այնքան բարձր էին Չալոյին համար, որ կան երկինքն էր։ Շուներեն շատեր կսպասեին, կացինի հարվածներեն նետված ոսկորի կտորներուն ետևեն կվազեին, կսպասեին մինչև որ բոլոր միսերը կերերուն վրա կախվեին, մինչև որ կտոր ծախվեին, մինչև որ միսը հատնելու ըլլար։ Չալոն սպասող շուներեն չէր, երեց փոխին ու սերուն պես կհավաքեր իր պոչը ու իր բնակած փողոցը կերթար, ուր արդեն մանուկները վաղուց արթնացած էին, բուխարիկներեն ծուխը վաղուց սկսած էր, ու ժանվորներ դուրս կուգային։ Չալոն եկեղեցին ճամփուն վրա կկենար, կխառնվեր անոնց հետ ջերմեռանդ ժանվորի պես։ Ժանվորները կանցնեին, արևին հետ, փողոցին մեջ կմաղվեր հացի բարք հոտմը։ Գոթանենք հաց կթխեին։ Բարք թոնիրին վերև հացթուխը բոցեն կարմրած թոնիրին վրա կծռեր, կելլեր, վրան գլուխը գորշ շորերով փաթաթված։ Հարսներ աղջիկներ գունդ կգնտեին, պլիկ կբանային մեծ ու կլոր լուսնկին պես։ Պլիկները խոնջա կնետեին, մինչև որ հասնեին հացթուխ սառիկին։ Սառիկը կառներ, մալես կքսեր ու շատ արագ թոնիրի կարմիր կողին կտաներ։ Լուր ու հանդարտ շուքի պես կրակտան դռան վրա կեցողը Չալոն էր։ Գլուխը վերվար կշարժեր, պոչը կերերցներ, այդ պահուն անոր աչքերը որքան բարի էին։ Մեռոնի գույն ունեին, կարծես մեռոնի երկու խոշոր կաթիլները ըլլային։ Չալոն աներես չէր, ներս մտնել չէր համարձակեր։ Միայն դունչը մարմնույն հետ ավելի ներս կերկարեր, երբ մեկը պատահաբար իրեն մոտենար։ Չալոյին առջև շատ անգամ ամբողջ հացը կնետեին, որովհետև փողոցին փորձառու պահակն էր, տուները կհսկեր, տանիքներուն վրային շատ արագ անցնող հովն իսկ կիմացներ։ Չալոն գոհ ու կուշտ ետևի երկու ոտքերը կծալներ իր պոչին հետ, առջևի երկու ոտքերը երկնցուցած սենին քովը կպարկեր։ Ան չէր շարժեր նույնիսկ, երբ հավերը պոչին վրային կանցնեին և կամ հավձակը անոր կռնակին վրա թառեր մեկ ոտի վրա։ Բերեքեթով ըլլի խաթուն։ Չալոյին հետո այս անգամ հացին հոտը առնողը կուզմուրացիկն էր։ Վախվխելով ձեռքին փայտը միշտ Չալոյին կողմը բռնած կորհներ տունն ու տավարները, ջահիլ հարսներուն երկար արև կբաղձար։ Հայր Աբրահամու սեղանին առատությունը կցանկար բոլոր տուներուն։ Մուրացիկը չէր տրտնջար, կորհներ միևնույն անկեղծ բաղձանքով, եթե մերժեին նույնիսկ, սակայն խոշոր դռներով մեծ կակ ախորով գեղացուն տունեն ով կրնար մերժել։ Չալոն աչքերուն տակեն կնայեր, կգմրտար, նույնիսկ տնեցիներուն ծառայությունը մատուցած ըլլալու համար քանի անգամ մուրացիկին վրա կհաչեր ու կլռեր, երբ իր անունը տային։ Սակայն Չալոն միշտ կասկածոտ էր, կիսախուպ աչքերով, ատեն վեր կառներ իր կոպերը ու կնայեր, մինչև որ հեռանար մուրացիկը։ Կեսօր է, արևը գոթանենց չարտախային կավ։ Արևեն ու հացեն հետո այս անգամ ամբողջ փողոցը մանուկներու ձայնով բռնված էր։ Մանուկները դպրոցեն կելլեին, Չալոն արտորանքով փողոց կելլեր, զվարթ հաչուն մձգելով։ Մանուկներուն հետ կխառնվեր, դունչը անոնց ձեռքերուն, փեշերուն, երեսներուն կքսեր։ Մանուկները անոր հետ կխոսեին այնպես, ինչպես իրարու հետ, և չէին ուզեր հավատալ, թե Չալոն իրենց խոսացներեն շատ բան չէր հասկնար։ Մինչև դպրոցին բակը կընկերանար մանուկներուն, անոնց հետ վազվզելով։ Չալոն քանի անգամ փորձած էր մանուկներու հետ եկեղեցի մտնել, սակայն զարմացած էր, թե ինչու ներս չէին թողեր։ Ժապավեն կապող ու իրենց տերերուն հետ տոնավաճառ երթող քաղքենի շուներուն պես Չալոն հնարամիտ ձևեր չուներ, սակայն մանուկները զայն շատ կսիրեին։ Չալոյին ընտանի ձայնը, մտերիմ դիմագիծը, մանավանդ չարաճճի կատակներու դիմացող բնավորությունը բավական էին, որ մանուկները իրենց հաց ու պանիրին կեսը անոր հետ
բաժնեին ու փողոցին վրա անոր հետ ճաշի նստեին։ Մանուկները կհեցնեին անոր վրա, օչը ու ականջները կքաշեին, բայց երբ հերվեն շուներու գզվտուքի մը ձայնը կլսվեր, Չալոն հանկարծ վար կթափեր իր վրա հեծած մանուկները եւ կփութար կռվի վայրը։ Կպատահեր, որ այդ պահուն մանուկի մը գլուխը գետնին կզառնվեր եւ լալեն մորը քով կանգատի կերթար։ Ով զարկավ զավակս։ Չալոն, Կպատասխաներ փոքրիկը եւ միտքը կդներ այլևս Չալոյին հետ չխոսիլ, քեն պահել։ Չալո։ Կկանչեր ճպրոտ երեսով Սրգոն։ Չալոն պատերուն տակեն քսվելով խնդումերես կմոտենար մանուկներուն ու անոնց քով կնստեր։ Սրգոն կհաներ իր գդակը ու Չալոյին գլուխը կդներ, անոր ու սերեն կողմնակի կկախեր նաև քերականին պայուսակը ու հետո քերականն անոր քթին դեմ բռնելով կսեր. Կարթա, Չալո։ A, B, G, A, B, G. կկրկնեին մյուսները։ Չալոն լեզուն դուրս ցկած հևալով անոնց երեսին կնայեր, ծույլ աշակերտի մնայվածքով, անորոշ ու բթամիտ։ Սրգոն կնեղանար, կհաներ գլխարկն ու պայուսակը, Չալոյի երեսին ապտակ մը կիչեցներ այնպես, ինչպես վարժապետը հաճախ իջեցուցած էր իրենց երեսին, ու հեղմալ բոլորը մեկ կվազեին դպրոց։ Չալոնը անոնց հետ մինչև դպրոցին դուռը կվազեր, ու հետո մռութը կաղ կվերադառնար, երբ դպրոցին դուռը կգոցեին իր դեմ։ Երեկոյին գոթանենց փողոցին ռենչպերները կերակուրնին գդալտելը հետո դուրս կելնեին, իրար ու զայն կուտային ու կհավաքվեին զետ քարինքով։ Ունեին նաև ուստազակարը, երեցփոխն ու ջորեպան Թադոսը։ Անոնք իրենց ոտքերը ծալած, պատին կրթնած, կողմնակի եւ կամ ստամոքսի վրա պարկած կխոսակցեին։ վախտնոք 7 ջորիներով Դիարբեքիրի մատենին որ մոտեցանք, Կսկսեր Թադոս իր կյանքի հեքիաթունակ պատմութենեն։ Հեքիաթը դեռ չլմնցած, հեղմալ տեսնես, քստ կամացմը կմոտենար նաև Չալոն, ու շիպշիտակ անոնց շարքին կնստեր։ Այդ ժամուն կոչնակը թխթխ է, Սահակ, սանք ձայնավոր կոչնակ մշկախեք։ Կխոսեր ռենչպերներեն մին երեցփոխին։ Անկասկած Չալոն, եթե գիտնար, որ երեցփոխը ինչ պաշտոն ունի եկեղեցին մեջ, ինքն ալ ռենչպոր նման պիտի բողոքեր կոչնակի ձայնին մասին։ Չալոն վաղուց նկատած էր, որ կոչնակին ձայնը հետսհետե կտկարանար, այդ իսկ պատճառով լուսնկան սկսած էր շատ դանդաղիլ ու գմբեթեն շատ ուշ հեռանալ։ Չալոն իր կյանքեն շատ բաներ ուներ պատմելիք, քան երեցփոխը։ Երեցփոխը գրեթե ոչինչ ըրած էր իր կյանքին մեջ, սիրած էր եկեղեցին եւ մեկ մնալ կաղամբի թուրշիով պատրաստած ձվածեղ, ահա բոլորը։ Իսկ Չալոյի կյանքը եղած էր արկածալից, անկրնար իր կռիվներեն պատմել, գիշեր ժամանակ գողերեն ստացած վերքերը ցույց տալ, անկրնար ծերացած ու քաչալ ասպետի մպես իր կյանքեն հեքիաթներ պատմել, եթե միայն իր վանկերը երեխայի եւ կամալիքի ձայներուն պես կծկտուր անկապ չլլային։ Չալոն անոնց խոսած երկար բառերեն շատ բան չէր հասկնար։ Անոնց դեմքերում մկանային շարժումները դիտել է ձանձրացած կսկսեր ետևի մեկ ոտքով իր վիզը քերել։ Սակայն ամեն անգամ, երբ երեցփոխը կխոսեր, Չալո կդադարեցներ իր քերվտուքը, ականջները կշտկեր ու շեշտ կնայեր անոր դուրս ցցած կոկորտի ոսկորին, որ մաքոքի նման վեր վարկիչներ, բարեր կգործեր։ Երեկոյին ուշ ատեն կբաժնվեին իրար մե։ Մարդիկ, բոլորն ալ հեռացան։ Չալոն մինակ էր, նորեն լռություն, նորեն լուսնկան։ Չալոն իր մոխիրը անկողինը կշտկեր։ Ախ, նորեն իր այլանդակ երազները։ Այդ գիշեր լուսնկային լայնության վրայեն սև կատումը անցած էր զգույշ քայլերով։ Չալոն արթնցավ, ոռնաց։ Ախ, այս ժամկոչն ինչու կուժրանար։ Ամառվա տակ միջօրեիմը գյուղը գրեթե ամայի էր, դպրոցը փակված։ Գյուղացիները բոլորն ալ դաշտի աշխատանքի լծված էին։ Շուները շողուն, արվին եզերքները կպարկեին եւ կամ բաց մնացած տուներեն ներս թաց ու զով տեղեր կապաստանեին։
Չալոն դպրոցի ճամփուն վրա միս մինակ արևին տակ կեցած էր, անորոշ ու մելամաղձոտ։ Այդ օրը դպրոցի մանուկներուն անիզուր սպասեց, քանի անգամ մինչև դպրոցին դուրը գնաց, փակ էր։ Թաթերը դրան վրա անորոշ աղմուկներ երավ։ Դպրոցի բակը ամայի էր, ինչպես թափուր մնացած փեթակը մեղուներուն։ Աշխարհը ինչ շուտ փոխվեցավ, մտածեց Չալոն, անոթի էր։ Դունչը գոթանենց բաց մնացած դռնեն ներս երկնցուց, մարդ չկար։ Հավերը միայն, բակին մեջ անպետ ձգված երկրագործական գործիքներուն վրա թարած սկսած էին ձայնավոր եղերական կրկրոցմը։ Անդին տան կատուն արորին տակ ինքզինք կպահեր։ Ուտանիքին վրա անցեղ մնալ, փայտյա ձողիմը վրա թարած կկանչեր խե ու խաթուն մամային օճառը գողնալուն առեթիմը կսպասեր։ Չալոն քանի անգամ հաչեց, մարդ չկար։ Անդարակույս աշխարհը փոխված էր։ Այդ օրը չորրորդ անգամ նլլալով Չալոն կյուրեղին խանութին առջև կանգնեցավ։ Կերերուն վրա ոչինչ չկար, միայն ուլիմը թոքը, անալ մեղուներուն ու ճանճերուն կեր դարձած։ Իսկ կյուրեղ անդին կոշկակարին հետ խոսքի բռնված էր։ Չալոն կամաց մը խանութը ներս մտավ ու աճապարանքով ուլի ոտքմը խածած դուրս ելավ։ Գյուրեղը տեսավ, հավար տվավ, մեծ դանակն առավ, վազեց ու շիտակ Չալոյի կռնակին իջեցուց։ Չալոն ձգեց ուլի ոտքը, վայնասունը ամբողջ գյուղը բռնեց, այնքան աղաչավոր, որքան հրդեհված նավիմը ընկղմումը։ Այդ օրը Չալոն ամբողջ օրը իր մոխիրը անկողնին վրա կսկզած, արյունը կիչներ, կփորձեր վերքը լիզել, սակայն վերքը թիկունքին վրա էր, երկար լեզուն հազիվ կհասներ։ Երեկոյին գյուղացիները դաշտեն գյուղ վերադարձան։ Նորեն աղմուկ, նորեն կյանք, փողոցի ծիծաղով լեցվեցավ, բայց այդ օրը Չալոն իր տեղեն չէր կրնար շարժիլ։ Քանի օր հետո Չալոն սկսավ քալել, ուրեցած վերքով, այլևս գյուրեղի խանութին առջև երթալ չէր համարձակեր։ Հերվեն, երբ գյուրեղի ոտնաձայնը կլսեր եւ կամանոր յուղոտ շապիկին հոտը կառներ, Չալոն պոչը փորին կպցուցած կաչապարեր սայլին տակ մտնել։ Չալոյին վերքը հետը որ նոտեցավ, այլևս անտանելի դարձավ։ Երբ տունը մտներ, տնեցիները իրար կանցնեին, փայտի անխնա հարվածներով Չալոն դուրս կձգեին։ Գոթանենց դուրը անոր դեմ գոցեցին իսպար, պատահաբար ներս որ մտներ անոր ետև տան երկաթե ակիշը և կամ ավելը կնետեին, անոր վերքը անտանելի էր։ Չալոն այլևս կծկված, փողոցին վրա անպետ, գլանը կոտրած սայլին տակեն դուրս ելնել չէր համարձակեր, կվախենար մարդերը։ Չալոն սայլին տակ կմախք դարձավ, կռնակ աղեղնաձև, մազերը սկսան թափիլ, մորթը շերտ կողերուն մեջ մտավ։ Երբեմն միայն սայլին տակեն դուրս կելներ, երբ փողոցը մարդ չկար, ու քնեն նոր արթնացած, աչքերը շեղված, աղտոտ մանուկիմը ձեռքեն կխլեր խոշոր հացոյ կտորմը ու նորեն կպահվեր։ Շատ անգամ իրեն շատ ծանոթ մանուկները սայլին շուրջը հավաքված կխաղային, նույնիսկ իրեն անունը կկանչեին։ Չալոն կլսեր անոնց ձայնը. Չալո։ Ահ, որքան կսիրեր դուրս ելնել, անոնց ձեռքերը լիզել, նորեն բարեկամալ անոնց հետ։ Մարդիկ ինչ շուտ չար եղան։ Չալոն գլուխը վեր կառներ պահմը ու հետո լեզուն կախ, աչքերը միշտ գետնին կմնար մտածկոտ։ Անքեն հրած էր նաև մանուկներեն, որովհետև եղած էին չարեր, որի իր ետև քար նետած էին, նույնիսկ փորձած էին իր պոչին թիթեղեի հին դույլմը և կամ ծանր քարմը կապել։ Աշխարհ փոխված էր, ու Չալոն չհասկացավ, թե ինչու իրեն համար այս անգամ լուսնկան ու մենությունը ավելի մխիթարական էին, քան ցորեկները։ Գիշերները միայն, երբ այլևս մարդ չկար փողոցները, Չալոն սայլին տակեն դուրս կելներ, նույնիսկ մինչև կյուրեղի խանութին մոտերը կերթար ու կթափառեր քնաշրջիկի մպես։ Գիշերմը Չալոն ավելի հեռացավ, յուղեն դուրս ելավ ու ինքզինք տարբեր աշխարհի մեջ գտավ։ Ուն տուներ չկային,
Զինք սարսափեցնող ոտնաձայներ չկային, հոն չկար գմբեթ։ Այնտեղի լուսնկան բարտիիմը ծայրեն կախված էր ու մտավ կանեփներում մեջ։ Չալոն հեռացած էր մարտերեն ստացած վերքը կռնակին։ Ամեն կեսգիշերին, երբ գյուղին վրա աստղերու լռությունը կախված էր, կանեփներեն եւ կամ չհնձված ցորյաններեն կլսվեր ահավոր ոռնուկը։ Չալոն կանեփներեն դուրս կուկար, գիշերը ատեն լուսնեկին տակ իր ոսկրուտ աղեղնաձև կռնակով, ապարաժիմը վրա տեղավորված, այս անգամ դունչը դեպի գյուղ կոռնար։ Անոր ձայնը աստղերեն աստղ կդղրդար, կարծես Նիրվանայի հավիտենական պարապության մեջ լար։ Չալոյի ծեր ձայնն էր։ Գիշերի ամայության մեջ անոր հաչյունը կձգեր չոփ-չոր արձագանքը, անգիշեր ատեն մինչև գյուղ կիչներ, երբ ամեն ինչ լուռ էր, երբ լուռ էին փողոցի շուները, ու կքալեր լենք ամայի փողոցներեն, ինչպես անութի ու նիհար գայլը անտառին։ Անշատ անգամ շուներու լակոտներ կհափշտակեր ու կմտներ կանեփներու մեջ, գյուղացիները կսարսափեին անոր ձայնեն։ Անդապահը կհետապնդեր զայն սպանելու համար, մանավանդ որ ցորեկը պոչը փորին տակ պահած վիզը կախ կանեփներեն դուրս ելած էր ու գաղտու կանցորդի մքսվելով խածած էր անոր սրունքը։ Խածած էր նաև թումբերեն խոտ փաղող քանիմը գյուղացի կիներու կրունկները։ Չալոն կատղած էր, անոր բերնին շուրջը փրփուր տեսած էին։ Անդապահեն զատ կհետապնդեին զայն գյուղին բոլոր մշակները։ Երեկոմը գոթանենց մշակը տեսած էր զայն հոսող արվիմը մեջ պարկած, արագ կհևար։ Չալոն, երբ տեսած էր մշակին մոտենալը, ծանր փախած էր հեռու, եւ հոն հորիզոնին վրա վերջալույսին ներքև ծվարած սպասած էր, ինչև որ դաշտի բանվորները գյուղ վերադառնային։ Անգամ անդապահը հետապնդած էր, սակայն կանեփներուն մեջ կորսնցուցած էր անոր հետքը։ Երկրորդ անգամը տրճանակի գնդակը վրիպած էր, իսկ երրորդ անգամ գնդակը մարմնին մեջ էր մտած, սակայն չէր վնասած։ Աշուն էր, նույնիսկ հնձվեցան կանեփները։ Արագիլները իրենց վիզերնին տնկած իրարու ետևե Չալոյին վրային վաղուց անցած էին։ Չալոն դաշտերեն քաշված այս անգամ քարայրներուն մեջ կապրեր։ Մութ գիշերմը Չալոն նորեն գյուղի չավ։ Ձայն ձուն չկար, տանիքներեն վեր տարածության մեջ ուշ մնացած ակրավի սև թևը միայն կշարժեր։ Չալոն դուն չգետին, պատերուն տակեն ծանր կքալեր, անոր աչքերուն մեջ կարծես վառված ոսկորներու կանաչորակ բոցմը կծխար։ Գյուրեղի խանութին առջև կեցավ պահմը, անցավ ձետ քարինքովեն, ուր հաճախ ժողովի նստած էր գյուղի մեծամեծներու հետ, ու մտավ գոթանենց փողոցը, որ իր փողոցն էր։ Կանգնեցավ այն ճամփուն վրա, ուր կե ժամկոչը կանցնեին ժամվորներն ու մանուկները դպրոցին։ Չալոն քանի անգամ պատերուն վրա միզել է հետո նորեն քարայրները պիտի վերադառնար, երբ հանկարծ ցվիկին վրա շարժող ստվեր նշմարեց։ Չալոն շարժեց ականջները, նկատեց նաև երկու ուրիշ ստվերներ, որոնք փողոցին վրա իրարու մոտ կուգային ու կհեռանային։ Ահ, մութին մեջ անոնց հասակները որքան երկար կերևեին։ Չալոն հարցակեցավ անոնց վրա ու լախտից ծանր հարվածներեն ետ մղվեցավ։ Նորեն հարցակեցավ։ Անոր ձայնակցեցան փողոցին շուները։ Հեղ մնալ լսվեցավ հրացանի պայթյունը, հետո կարճ վայնասումը ու փախչող ոտքերու ձայներ։ Դրացիները արթնացան, դուրս թափվեցան ճրակներով ու գտան գոթանենց լավագույն եզը պորոն, փողոցին վրա կեցած, անտարբեր իր փնջածակերուն հարդերը կմաքրեր։ Գողերն իրենց ավարը թողուցեր ու փախեր էին։ Քանի մքայլ հեռու, հոն սայլերունքով, գտան նաև շատ նիհարցած ու շատ ծեր շաննը դիակը։ Ճանչցան, Չալոն էր, գողերը գնդակով սպանած էին։